Երբ թուրքերը դեր ողորմյա են երկում։ Գլուխ 6-րդ պատմական ոտնլվա թուրքը լվանում է հայի ոտքերը։ Որ երկրի սրտում թախից կա այնքան եւ այնքան ներում, որ երկրի սրտում։ Որտեղ են քարերն այնպես վերամբարձ։ Ձեռների նման պարզված երկնքին, որտեղ է աղոտքն այնքան վեհ ու պարզ, և զոհաբերումն այնպես խնդակին։ Վահան Տերյան։ Մեր ճամփորդության ընթացքում բազմաթիվ ամերիկացի, պարսիկ և թուրք հովիվներ ասում էին. «Դուք փոքր չեք, ձեր աղոտքը մեծ փոփոխություն կբերի և ձեզանում, և ձեր հարևան երկրներում»։ Մենք այդ ժամանակ այնքան էլ չհավատացինք, բայց հետո տեսանք զարգացումներ, որոնցով համոզվեցինք, որ աղոթքն ազգերի բժշկության բանալին է։ 2009 թվականի ապրիլի 22-ը պատմական օր էր մեր նոր պատմության մեջ։ Այդ օրը բոլոր լրատվամիջոցները գրում ու խոսում էին Հայաստանի ու Թուրքիայի միջև ստորագրված ճանապարհային քարտեզի մասին։ Մենք բոլորս գտնվում էինք հաշտության խորագիրը կրող համաժողովում, որը կազմակերպել էր Վասկեն Զորաբյանը։ Համագումարի պատվոյուրն էր մեզ արդեն հարազատ դարձած թուրք հովիվ Յուքսել Քուրադան և բազմաթիվ հովիվներ տարբեր եկեղեցիներից։ Նա բեմ հրավիրվեց և սկսեց իր խոսքն ազգերի ներման մասին, ապա նա կատարեց մի պատմական գործողություն, բեմ հրավիրեց հովիվ Արամ Դիլբարյանին, մի ամանջուր խնդրեց և սկսեց լվալ նրա ոտքերը։ Այո, թուրք հոգևորականը լվանում էր հայ հոգևորականի ոտքերը։ Նա ներողություն էր խնդրում և ոչ միայն ջրով, այլ իր արցունքներով էր թռչում նրա ոտքերը։ Հովիվ Արամ հազիվ էր զսպում իր արցունքները, իսկ ամբողջ դահլիճը ոգևորված արտասվախառն աչքերով ներման ու հաշտության աղաղակներ էին բարձրացնում։ Մեր աչքի առջև ասես մի պապ պատմությունը կրկնվում էր նոր ձևով։ Յուքսելի պապերը լվանում էին Արյունն իրենց ձեռքերից ու Արամի պապերի ոտքերից։ Դահլիճը, որտեղ համաժողովն էր, գտնվում էր ազգային ժողովի հարևանությամբ, միայն մեկ պատով բաժանված։ Որքան կուզեի, որ մեր պատգամավորներ տեսնեին այդ տեսարանը, որը մի փոքր նմուշ էր ազգային մեծ հաշտությունից։ Յուքսելը լվաց հովի ոտքերը, որպեսզի սրբի անեցքի փոշին իր ծերունների վրայից, և լվանալով այն թվում էր, թե սրբում էր իր պապերի ամոթը։ Երբ նա գրեթե ավարտել էր, բեմ բարձրացավ Հովհաննես Վարդանյանը, ծագումով էր զրումցի, որին հայրիկ ենք անվանում, մոտեցավ Յուքսելին և որպես հայր գրկեց նրան ասելով. «Ծածկում եմ քո մենակությունն ու որբությունի դեմս միլիոնավոր որբերի, որ անտեր մնացին»։ Հուզված Յուքսելին իր արցունքների միջից թուրքերենով արտասանում էր. «Բաբամ, բաբամ», որը նշանակում է «հայրս, հայրս»։ Մենք դա տոն համարեցինք, որ մեծ եղեռնի տարելիցի Շեմին թուրք մարդը խոնարհվեց հայ մարդու առջև և լվաց նրա ոտքերը։ Պատահական չէր, որ նույն օրը ստորագրվեց երկու երկրների միջև համաձայնագիրը։ Յուքսելը պարզ և անմիջական մարդ էր, սակայն այդ անելով նա վտանգել էր իր կյանքն ու կացությունը Թուրքիայում։ Նա հասցրել էր հայերեն բառեր սովորել և մտերիմ կապեր հաստատել շատերի հետ։ Մեզ հայրերիս համար նման թուրքի սիրելը շատ դժվար չի։ Այդ օրը մեր չքախմբով այցելեցինք Ծիծեռնակապեշտ։ Մեզ հետ էին և Յուքսելը, և տարբեր ազգերից շատ մարդիկ։ Բարձրացինք մեր շարականներն ու հոգևոր երգերը։ Երբ դնում էինք մեր նվիրական ծաղիկները հավերժական կրակի մոտ, Յուքսելը բարձրացրեց իր աղոթքն առաստված և ներում խնդրելով բարեխոսեց երկու ազգերի համար։ Աննկարագրելի էր այդ պահը, երբ թուրքը հուշահամալիրում ներում էր խնդրում միլիոնավոր զոհերի հուշարձանի մոտ։ Միգուցե շատ թուրքեր են եկել այստեղ, սակայն դա մեզ համար
այլ արժեք ուներ։ Դա կատարվում էր ոչ թե քաղաքական, այլ քրիստոնական սկզբունքների հիման վրա։ Յուքսելի դրած ծաղիկները շատ շուտ թարամեցին, բայց նրա ներողությունը և աղոթքը մնացին հավեր Աստծո գահի առջև անթարամ ու կենդանի։ Նա Թուրքիա վերադառնալիս անմիջապես սահմանում հարցաքննվում է Թուրքիայի անվտանգության աշխատակիցների կողմից։ Մի կերպ վերադառնում է իր քաղաքը Քուշադասի և ենթադրվում է տարբեր հարցակումների։ Ջարդում են նրա ավտոմեքենայի ապակիները և այլ տեսակի հալածանքներ։ Վերջապես նա մեկնեց Միացյալ Նահանգներ ապաստանելու համար և ապրում ու ծառայում է այնտեղ մինչ օրս։ Թուրք երիտասարդի աղերսանք։ Աննշան մի թուրքի ներողությունն անգամ արժեքավոր է և Աստծո առջև և մեր ժողովրդի բժշկության համար։ 2009 թվի հոկտեմբերի 8-ին մեզ այցելեց Ջեյքոբ Պարսլի անունով մի ամերիկացի, ով տարիներ շարունակ Թուրքիայում էր ծառայում ավետարանը քարոզելով, հատկապես քուրդ ժողովրդին։ Նրա հետ էր մի թուրք քրիստոնյա երիտասարդ, որի հետ այցելեց մեր ժողովարանը։ Ջեյքոբին առաջին անգամ Ստամբուլում հանդիպեցի և տեսան նրա բուրըն աշխատանք հատկապես քուրդ ժողովրդի մեջ։ Թուրքերն այնքան էլ բարեհամբույր չէին նրա հետ։ Հետագայում նա Հակոբոս Սեբաստացի կեղծանունով մի գիրք հրատարակեց, որը անվանվեց Թուրքիայում ակնկալվող արթնությունը։ Նա դատապարտվելով ցեղասպանությունը բավականին տեղեկություններ է փոխանցում ընթերցողին հայոց մեծ եղեռնի մասին։ Նա մի հատվածում Թուրքիայի գալիք արթնությունը կապում է նրանց ներողություն խնդրելու հետ և թուրք քրիստոնյաներին ու եկեղեցիներին կոչ անում գործնական 4 քայլերի. առաջին՝ խոստովանություն, երկրորդ՝ զղջում, երրորդ՝ հաշտեցում և չորրորդ՝ հատուցում։ Ջեյքոբը քաջատեղյակ է հայոց պատմությանը, հատկապես ցեղասպանությանը, և դա ակնհայտ է նրա գրքի բոլոր էջերում։ Երիտասարդ թուրքը, որ եկել էր նրա հետ, Ջեյքոբի աշակերտներից էր, ներկա գտնվեց մեր պաշտամունքին։ Նա վկայեց, թե ինչպես են իր ծնողներին վտարել քրիստոնեությունը ընդունելու պատճառով, ինչպես է ինքը որբի նման դարձել։ Ապա սկսեց ներողություն խնդրել իր հայրերի գործած ոճրի համար։ Ամեն բան սովորական էր, բայց հանկարծ հուզվեց։ Ես մոտեցավ ամբիոնի վրա դրված բաժակի ջուր լցրի նրա ձեռքերին ու ասացի, մենք ներում ենք քեզ։ Եվ նա սկսեց ուժ գնորեն հեկեկալ։ Հիշում եմ մեր տարեց մայրերից մեկը մոտեցավ, գրկեց նրան ու ասաց, դու որ չես, ես քեզ համար մայր կդառնամ։ Դա արդեն բավական է նրան լրիվ քանդվելու և կոտրվելու համար։ Նա չէր կարողանում իրեն կառավարել, հեկեկում էր ու գոռում, դահլիճի ժողովուրդը ոգևորված մոտենում և իր վերաբերմունքն էր ցուցաբերում նրան։ Նա հետո ասաց, որ ուրիշ հայկական եկեղեցիներում էլ է գտնվել, բայց այսպիսի բան չէր եղել։ Տղան կարծես վերապրում էր, իսկ մենք մտածում ենք, մի թուրքը Թուրքիան չէ, սակայն գիտեմ, որ Աստծո չափանիշն այլ է։ Սրանք ներողության սերմերն են, որ ցանվում են ինչպես հրան դինքի ուղարկավորության ժամանակ բոլոր թուրքերը գրել էին, մենք հայեր ենք, հավատում են, որ մի օր էլ բոլոր կգրեն, մենք ներողություն ենք խնդրում։ Մինչ այդ օրը մեզ մնում է միայն ներում արձակել, որով մեր սրտերը կբժշկվեն։ Շարական հայ-թուրքական սահմանում 2009 թվականի հոկտեմբերի 10-ը մեր ազգի երկրորդ սևրն էր։ Սևրի դաշնագրից հետո առաջին պատմական ու լուրջ պայմանագիրը, որ պիտի ստորագրվեր հայերի և թուրքերի միջև, հայոց աշխարհը մեր ստակնապի մեջ էր։ Հայաստանի նախագահը երկարատև շրջագայություն էր սկսել աշխարհով մեկ, որպեսզի համոզերը սփյուռքահայությանը համաձայնվելու հայ-թուրքական սահմանը բացելու և Լոզանի համաձայնագիրը ստորագրելու համար։ Սփյուռքը համառում էր ընդունել այն, մտածելով, որ արհամարվում են մեր պատմական իրավունքները և ոտնահարվում է հայ դատը։ Այդ ամենով հանդերձ վրահասապ պատմական հոկտեմբերի 10-ը ողջ հայությունը
Սրտատրոպ սպասում էր այդ գիշեր, Լոզանում կայանալիք հանդիպանը։ Կարծես վերջապես Խրիմյան հայրիկի ասած, թղթես շերեփը պիտի երկաթե դառնար։ Լինելով հայ ու անբաժան մեր ազգի ճակատագրից, անցան գործի ու որոշեցինք այդ օրն անցկացնել աղոտքի մեջ, սակայն այնտեղ, որտեղ պիտի բացվեին երկու երկրների փակ դարպասները, Մարգարա սահմանամերձ գյուղում։ Հրավիրված էին մի քանի հովիվներ տարբեր եկեղեցիներից, մեզ հետ էր նաև Ջեյքոբը և իր հետ եկած քրիստոնյա թուրք երիտասարդը։ Ջեյքոբի թուրքական համարներով մեքենան թողեցինք Էջմիածին քաղաքում թյուրիմացություն չառաջացնելու համար և մի քանի մեքենաներով հասանք Մարգարա սահմանամերձ գյուղը։ Խոտի անուշ բույրը, աքաղաղի կանչն ու շնորհի երբեմնի հաչոցը մեզ հուշում էր, որ գյուղ ենք մտել։ Այդ պատմական օրը գյուղացիներն էլ տակնապի մեջ էին և մեր մեջ կախումբը տեսնելով ավելի ոգևորվեցին, հարցնում էին, տեսնես կբացվի, ու մենք ասում ենք, հաստատ կբացվի։ Քիչ անց հայտնվեցինք 1992 թվականից փակ դարպասների մոտ։ Մեր աղոթքն այս էր, Տեր, բացիր այս դարպասները։ Թշնամիները միշտ մեր դարպասների մոտ հանդիպել են բուռն դիմադրության և հայոց քաջերը հեշտ չեն թողել, որ իրենց դարպասները մարդ մտնի։ Մեր քաջ ու հավատարիմ սահմանապահները զգուշությամբ հեռվից հետևում էին մեզ, միգուցե իրենք էլ էին հոգնել փակ սահմաններից։ Այս դարպասների բացվելով մասիսն էր մեզ համար բացվելու, մեր կարսն ու արտահանը և կարոտած արևմտահայ Հայաստանը, ընդամենը մի քանի 100 մետր այն կողմում մեր պատմական երկիրն էր։ Քայլում էինք գյուղում և երգում էինք շարական ու ալելույաներ և մեր բաղցանքն ու աղոթքն այն էր, որ դռները բացվեն, միանալով Նահապետ Ռուսինյանին, Կիլիկիա երգի հեղինակին, կարոտով դիտում էի, երկնասլաց մասիսներին ու մեղմորեն շշնջալով, այդ երգի ու սադրող բարերն էի արտասանում, երբ որ բացվեն դռներն հուսո, և մեր երկրեն փախտա ձմեր, չքնաղ երկիրն մեր Արմենիա, երբ փայլե յուր քաղցիկ օրեր, երբ որ ծիծաղն իր բույն դառնա, երբ որ ծառերն հագնին տերև, ցանկամ տեսնել զիմ Կիլիկիա, աշխարհ, որ ինձ գետուր արև։ Իրանահայ երգիչ Նարբեր Չոլակյանը բարձրացրեց տերունական աղոթքը, հայր մեր շարականը և դասական ալելույան։ Յուղը թնդում էր նրա ձայնից, սակայն նպատակն այն էր, որ դարպասները շարժվեին ու դարպասները վերցվեին։ Երբ դարպասների մոտ էին, հիշեցի Սաղմոս 24-ի 7-ի խոսքերը. «Ով դռներ բարձրացրեք ձեր գլուխները և բարձրացրեք ով հավիտենական դռներ, որ փառած թագավորը մտնի»։ Մեր փակված դարպասները միայն մեր երկնային թագավորի մոտքով պիտի բացվեն։ Տեղ հասնելով երկրպագեցինք տիրոջը և ընդունեցինք հաղորդություն։ Մեզ հետ էր երջանկահիշատակ հովիվ Էդիկ Պետրոսյանը։ Նա նահատակվեց Սիրիայում, երբ մեկներ էր Հալեբ մարդասիրական մղումներից դրդված օգնելու պատերազմի ընթացքում գտնվող հայ համայնքին։ Հենց այնտեղ էր կնքեց իր մահկանացուն ռումբի պայթյունից, սակայն նրա սիրո ռումբի պայթյունը դեռ ցնցում է բոլորիս։ Նա գցեց Թուրքիայի քարտեզը մի մեր հողի վրա և լցրեց հայոց գինին, որպես մեր հայերի թափված արյան և քավության խորհուրդ, ու հետո բարձրացրինք մեր աղոթքը։ Մի երկու ժամ սահմանի երկայնքով մեկ ծրված աղոթում էինք ու կարոտած դիտում մեր Արարատն ու հռչակում էինք, որ մեր հաջորդ աղոթքն Արարատի լանջին լինի։ Աղոթքի պահին զգացի, որ Լոզանի հանդիպման ընթացքում խնդիրներ կծակեն, ու սկսեցինք միասին այդ խափանման դեմ աղոթել։ Շատ մոտ էր հաղթությունը, համարյա դռան մոտ, հազարավոր հավատացյալների աղոթքի պատասխանը, ակամայից հիշեցի մեր այս ժողովրդական երգի բառերը. «Իմալ կեղնի, իմալ չերթանք մր երկիր, քելե լաո, քելե երթանք մր երկիր»։ Բավարարված և գոհ թողեցինք Մարգարան
եւ հետեւում մնաց ճերմակահեր Արարատը։ Վերադարձանք տուն, որ ամբողջ գիշերը սպասենք մի թղթի վրա երկու ստորագրության։ Պատմության մեջ որքան դաշնագրեր են ստորագրվել ու մոռացվել, սակայն այս մեկի համար հույս ունենք։ Վերջապես քաղաքական ոլոր-մոլոր խաղերով ստորագրվեց Լոզանի համաձայնագիրը։ Թեև այն մնաց որպես համաձայնագիր, բայց հավատում ենք, որ մեր աղոթները թղթի վրա չմնացին և ոչ էլ մարգարաում, այլ բարձրացան երկինք ու այնտեղից կիշնեն մեր ազգի վրա իրեն սահմանված ժամանակին։ Թուրք հովիվների ներողությունը Թուրքիայում 2010 թվականի փետրվարի 20-ին տերհոր հրավերով մեկնեցի Պոլիս հատուկ հանդիպումների համար։ Հայ առաքելական քույրերի և եղբայրների հետ երորյա ուսումներից և հաղորդակցություններից հետո միասին մեկնեցինք Ծովափնյա Չանաքալե նավահանգիստը, որտեղ թուրք հովիվների միջեկեղեցական տարեկան համագումարն էր։ Մեզ հետ էր տերհոր խոնար ու համեստ տիկինը։ Ճանապարհին հիշում է 2008 թվականի օրհնյալ օրերն ու ճամփորդությունները։ Ուշ երեկոյան տեղ հասանք և հանգստացանք։ Հաջորդ օրը տեղեկացա, որ այդեղ էր Թուրքիայի բողոքական եկեղեցիների հովիվների մեծամասնություն։ Իսկ տեր հայրը հրավիրված էր որպես խոսնակ, դա արդեն իսկ հրաշք էր։ Օրվա ընթացքում ծանոթացանք այդ հաճելի մարդկանց հետ և առիթը ձեռվեց հիմնական հովվական խմբի հետ առանձին հանդիպում ունենալու։ Սկզբում իմ իրանցի լինելը բավականին հետաքրքրեց նրանց, հետո նաև Իրանում ընթացող արթնությունը և տասնյակ հազարավորների դարձը դեպի Քրիստոս։ Սակայն քիչ հետո եկավ ժամանակը, որ խոսեմ հաշտության առաքելության մասին և պատմեմ եղածը։ Ինձ թարգմանում էր Տեր Հայրը, և երկար զրույցից հետո ես տեսա դրա ազդեցությունը նրանց աչքերում։ Նրանց Հայաստան հրավիրեցի և նրանք խոստացան գալ, թեև դա շատ ուշացավ։ Միայն եղեռնի 100-երորդ տարելիցի օրերին նրանցից մի քանիսը հայտնվեցին Հայաստանում, մի քանիսն էլ մեր եկեղեցու բեմում։ Հասավ Տեր Հոր պատգամի պահը, դա իրոք հրաշք էր, առաքելական եկեցու քահանան խոսում էր բողոքական հովիվների առջև։ Շատ ազդեցիկ էր պատգամը։ Նա նախ ներողություն խնդրեց բողոքականների հանդեպ ավանդական եկեցու երբեմն ունեցած անհանդուրժողական դիրքերի համար, և քիչ հետո միայն ակնարկեց թուրքերի կողմից անցյալում կատարած ոչրի մասին ու առաջարկեց մտածել դրա շուրջ։ Երբ նա ավարտեց, ամբիոնին մոտեցավ հովիվ Զեքային, որը բողոքական եկեղեցիների միության նախագահն էր այդ ժամանակ, և բոլոր հովիվներին կոչ արեց մոտենալ, ապա մեզ հրավիրեց Տեր Հորը, նրա կնոջն ու ինձ։ Մենք կանգնեցինք մեջտեղում, և հովիվների մեծ բազմությունը ծնկի իջած հուզմունքալի ծաղոտկով ներողություն էին խնդրում մեզանից և Աստծուց։ Նրանք դա հասկանալով ու մեծ սիրով էին անում, թեև արդեն սովորական էր դարձել ներողություն ընդունելը, սակայն այս անգամ հովիվների մեծ բազմությունը մեծ տպավորություն գործեց։ Տեր Հայրն ու իր կինը առաքելական եկեղեցու խորհուրդն էին, իսկ ես ավետարանական հայերի։ Հավատում էի, որ այդ ներողությունը ճեղքում կբերի երկու ազգերի բժշկության և բարեկեցության համար։ Ներողություն խնդրեն այլ է Թուրքիայում, տարբեր է ուրիշ երկրներից։ Դա այն վայրն է, որտեղ քրեորեն կարող են պատժել ցեղասպանության ակնարկի և ներողություն խնդրելու համար, սակայն այս մարդկանց հերոսությունը իրենց հավատքից էր առ Քրիստոս։ Աղոթքից հետո սկսեցինք ողջագուրվել և նոր մարդկանց հետ ծանոթանալ։ Մեծ տպավորությունով հեռացա այդ վայրից, թեև շատ ուրիշ հանդիպումներ ունեի, սակայն կարծես թե հենց սրա համար էի Թուրքիա եկել, և կրկին ինձ հետ տանում էի ներողության մի մեծ ծաղկեփունջ, եղեռնի զոհերի հուշահամալիրում դնելու, մինչ նրանք Հայաստան կգային ու իրենց ծաղիկները դնելու։
Հայ երիտասարդների այցը աղթամար կղզի։ Հաշտության մարտահրավերին շատ արագ արձագանքեցին մեր երիտասարդները, որոնց սիրտն էլ վառվում էր իրենց ազգի բժշկության համար։ Ուստի 2010 թվականի նոյեմբերի 11-ին 14 հոգանոց խմբով ուղևորվեցին Թուրքիա և հատկապես Արևմտահայաստան, որտեղ պիտի բարձրացնեին աղոթքը իրենց նախնիների աղակներին միանալով։ Նրանք անցնելով Արևմտահայաստանից Անկարաում հյուրընկալվեցին իրանական և թուրքական եկեղեցիների կողմից Թուրք Հովիվ Իսան Օզբեկից։ Նրանց լավագույնս ընդունելով առիթ տվեց իր եկեղեցում խոսել, որպեսզի նորից բարձրանա թուրքերի ներողության աղաղակը և այերի օրհնանքը։ Թուրք քրիստոնյա երիտասարդներն իրենց զղջման աղոթքով միացան մեծերին։ Թոռները դատապարտում էին պապերի ոճիրը, իհարկե քրիստոնյա թոռները։ Նրանք կրում են իրենց հայրերի ծանր մեղքի պատիժը, ինչպես Երեմիա մարգարեն ասում. «Մեր հայրերը մեղք գործեցին և չկան, իսկ մենք նրանց անորություններն ենք կրում»։ Ողբ Երեմիայի 5-րդ գլուխ 7-ը խոսք։ Հովիվ Իսանը Անկարայի եկեղեցու Հովիվը դիմելով Անկարայի քրիստոնյա երիտասարդներին հայտարարեց, որ հայ երիտասարդների այցը Անկարա ևս մեկ անգամ հիշեցրեց նրանց, որ այլևս չի կարելի անտեսել այն մեծ արհավիրքը, որը տեղի է ունեցել մոտ 100 տարի առաջ, և ձևացնել, թե իբր ոչինչ չի եղել։ Նա կոչ արեց թուրք երիտասարդներին ձեռք մեկնել հայ երիտասարդներին, արդեն պարզած ձեռքին և ներողություն հայցել պապերի կատարած ոճրագործության համար։ Այնինչ կատարվեց Հովի խոսքերից հետո անհնար է նկարագրել թուրք և հայ երիտասարդները ձեռքի տված աղոթում, ներում և ներողություն էին խնդրում։ Մթնոլորտը այնքան ջերմ էր, որ ոչ ոք չէր ուզում հեռանալ։ Ներման աղոթքին հաջորդեց փառաբանությունը հայոց լեզվով։ Հետո թուրք և իրանցի երիտասարդները կվկայեն, որ իրենց կանքում այդքան սիրով լի աղոթք չէին ունեցել։ Անկարայից բարի հուշերով և ներման արցունքներով ուղևորվեցին Ստամբոլ, որտեղ նրանց սպասում էին հանդիպումներ թե տեղացի և թե Հայաստանից ժամանած հայերի մեծ բազմության հետ։ Ապա պետք է այցելեին Կապուտակ, Վանալիջ և Աղթամար կղզի և աղոթեին Սուրբ Խաչ վանքում, միանալով մեր մեծ բանաստեղ Չիրազի մայրիկի աղոթքին։ Վանածովի սկղզու վրա, ինչպես բիբը աչքիս մեջ, կա մեր տաճարն Աղթամարյա, ուր կաղոթեր մայրս խեղջ։ Պատմում է Էմիլիա Ստեփանյանը։ Ստամբուլի հանդիպումներից հետո մեկնեցինք Վան։ Միայն այդ անունն արդեն ստիպում էր հուզվել։ Սրտի մեծ թրթիրով սպասում էինք, թե երբ ենք հայտնվելու Սուրբ Խաչ եկեղեցում։ Ավտոբուսում միայն քրդեր էին և մենք մոռացված հայերս։ Մեզ համար ամեն բան անիրական ու երազական էր, իսկ քրդերի համար մի սովորական ճամփորդություն։ Սովորաբար աղմկոտ ու ակտիվ մեր խումբը տարօրինակ լուռ ու մտասպաղ էր։ Մենք որոշում ունեինք ներելու հաշտության մունետիկներ լինելու, սակայն շատ դժվար էր դիմանալ այն լռությանը, որը տիրում էր դրսում, այն կարոտած ու թախծոտ սարերում, որոնք զրկվել էին իրենց տերերից։ Արևելյան Թուրքիան, կամ այլ կերպ ասած Արևմտյան Հայաստանը շատ է տարբերվում Թուրքիայից ընդհանրապես։ Այնտեղ չկան Թուրքիային բնորոշ Երուսաղեմը, մարդաշատությունն ու զարգացած քաղաքները, ամենուր սարեր են ու լռություն։ Ու մեր հին երգի մրմունջը. Սարերի հովին մեռնեմ, հովին մեռնեմ, հովին մեռնեմ, լցվել եմ, լալ չեմ կարող, լալ չեմ կարող, լալ չեմ կարող։ Մեզ դիմավորեց
Իրանական եկեղեցու հովիվն ու տեղեկացրեց, որ վաղը գնալու ենք Աղթամար կղզի։ Ամբողջ գիշեր չէի կարողանում քնել, վերհիշում էի պատմությունը, թե մոտ 1 տարի առաջ ինչ էր պատահել այդտեղ։ Արտասվում էի ու աղոթում, ուզմունքս կրկնապատկվել էր, նաև այն պատճառով, որ այն տունը, որտեղ մենք գիշերում էինք, իրանցի քրիստոնյա ընտանիքը վարձել էր մի թուրքից, բայց զարմանալին այն էր, որ այդ տունը մոտ 100 տարի առաջ Վանից Մազապորց եղած հայի անունով էր դեռ կոչվում։ Թուրքով համարվում էր ներկայիս տանտերը, վախենում էր փաստաթղթերը վերաձևակերպել, նա կարծում էր, որ մի օր տան հայ տերը կվերադառնար։ Լսում էի ու մտածում, որքան էլ միջազգային պետական այրերը համոզում են մարդկությանը, որ այս հարցն արդեն պատմություն է, հենց իրենք թուրքերն այն պատմություն չեն համարում, ուրեմն մեր հաշտության կարիքն ավելին է, քան շատերը կարծում են։ Բարկաց մտածում էի, թե ինչպիսին էին այդ մարդիկ և ինչ էր պատահել նրանց, ինչ կլիներ, եթե չկատարվեր այն, ինչ եղել էր։ Առավոտյան շուտ ամբողջ խմբով մեկնեցինք Վանալիճ։ Կապուտակ Վանան շատ պարզ ու մաքուր էր, իսկ հեռվում նշմարում էր կղզին իր հպարտ ու աննկուն տեսքով։ Անմարդաբնակ կղզին զարդարում էր հայոց Սուրբ Խաչ եկեղեցին, որի գմբեթին վերջերս էին խաչը վերականգնել։ Ամեն օր ինքնաձիգերով ոստիկաններ էին։ Այնտեղ բացի մեզանից զբոսաշրջիկների մեկ ուրիշ խումբ էլ կար։ Շրջեցինք, աղոթեցինք, արձակելով կորստի վիրավորվածության ու անարդարության ցավերը, մենք որոշել էինք ներել ու արձակել, և ինչ էլ որ լինել, պետք է դա անեինք։ Երբ մտանք եկեղեցու շենք, աղջիկներից մեկն առաջարկեց, եկեք մի քանի օրներ երգենք մեր Աստծո։ Գիտեի, որ թույլ չեն տա, բայց փորձեցինք։ Չէինք հասցրել 2 նոտա երգել, երբ ոստիկան արագ քայլերով մոտեցավ ու արգելեց երգել։ Նա իր բացատրություն ուներ, բան այն էր, որ Սուրբ Խաչը հիմա թանգարան է, և ոչ թե եկեղեց, և որևէ արարողություն արգելված է այնտեղ։ Երկար ժամանակ զսպած զգացումները փորձում էին դուրս սորթել, բայց առաջարկեցի խմբի անդամներին լուր հոգու մեջ երկրպակել, որքան տեղին են աստվածաշնչյան հետևյալ խոսքերը այդ պահի համար։ Բաբիլոնի գետերի մոտ այնտեղ նստում էինք ու լաց լինում Սիոնը հիշելիս, նրա միջի օրենքներիցը կախ էինք տալիս մեր քնարները, որովհետև մեզ գերի տանողները մեզանից օրհներգության երգ էին պահանջում, և մեզ գերի տանողները ուրախություն, թե Սիոնի երգերից է երգեցեք մեզ համար, տիրոջ օրհնությունը ինչպես երգենք օտար երկրում, Սաղմոս 137:1-4 խոսքերը։ Օրհներ գնու երգը շարունակում էինք լռության մեջ։ Օրենքն ու երկրները կարող են լրացնել մեր ֆիզիկական ձայնը, բայց մեր հոգու ձայնը երբեք չի լրի երկրպագելու Աստծուն։ Մի քանի րոպե լռության մեջ սաղմոսն էինք բարձրացնում առաստված։ Ես արցունքներին աչկերիս մեկ բան էի խնդրում Աստծուս, Տեր, եթե հույս կա, որ հաշտվելու ենք, որ թուրքերը գիտակցելու են իրանց մեղքը, իսկ հայերն առանց դատապարտության ներելու են, եթե հույս կա, որ մենք իրոք կարող ենք փոխել պատմության անիվը լրիվայլ ուղղությամբ, և հայն ու թուրքը բարեկամ կդառնան, որ այս դարավոր ու տանջող ատելությունը կհեռանա մեր ազգից ու ապագայի հանդեպ հույս կառաջանա, թույլ տալով, որ արևի շողերը ջերմացնեն մեր սրտերի ցավոտ ու չընդունված անկյունները, ապա նշան ցույց տուր։ Նոր էի վերջացրել այս խոսքերս, երբ Սահակը մոտեցավ ինձ և ականջիս շշնջաց. «Կարող ենք երգել, ոստիկանը թույլ է տալիս»։ Բայց ոչ մի նկարահանում ու ձայնագրություն։ Ով կարող է պատկերացնել, թե ինչ վերապրեցինք մենք այդ պահին և հետագա պահերին էլ։
Երկրպագում էինք Աստծուն, ինչպես երբևէ, դա լոգ մի երկ չէր, այլ հոգու նվիրում ու երախտագիտություն է։ Մենք ունենք ապագա և այս ամենին վերջկա։ Երբ մեր աչքերը բացեցինք, պարզվեց, որ բոլորս ծնկների վրա ենք, իսկ Սահակը երեսնի վայր պարկել էր հատակին և յուրաքանչյուրի սառչև արցունքների լիճ էր գոյացել։ Սա դեռ վերջը չէր, նույն ոստիկանը խնդրեց, որ բացատրենք, թե ինչ որ նկարներ էին տաճարի վրա փորագրված և ակամա լսեց ողջ ճավետարանի պատմությունը, սկսած Հիսուս Մանուկի ծնունդից, վերջացրած նրա փառավոր հարությամբ ու համբարձմամբ, որ նա մահացել է բոլորի և ոչ միայն հայերի փրկության համար։ Այս ամենից հետո օրհնեցինք Հայաստանից տարած մեր քարերն ու յուղով ոծեցինք այն, ինչպես Աստվածաշնչյան Հակոբը։ Մենք մեր քարը դրեցինք հայրենի հողին աղոթքով, որ մի օր վերադառնանք նոր շար անելու և տուն կառուցելու։ Մեր սրտերը լի էին վստահությամբ ու հավատքով, որ դա պարզապես մի արարողություն չէր, չէ որ ընդամենը մի քանի րոպե առաջ Աստված մեզ նշան էր ցույց տվել։ Մեր հողի վրա աղոտ կարինք և արցունք թափեցինք, օրհնեցինք մեր երկիրը, խնդրեցինք, որ Տերը ողորմի թուրք ազգին, մենք այլևս նույնը չէինք, Թուրքիան էլ ասես փոխվել է, մենք մեր պատմական հայրենիքում էինք։ Հետադարձ հայացք նետելով այդ ճամփորդությանը մի բան եմ մտածում, պատմության կերտողները պետական այրերը չեն, թեև նրանց աշխատանքը հարգանքի արժան, ազգերի ճակատագրերը փոխողները մեծ մարդիկ չեն, այլ անկեղծ նվիրված ու բարուն իսկ սրտե հավատացողները։ Մարդիկ, ովքեր աննկատ են, բայց լսում են Աստծո կանչն ու առանց վախի գնում այդ կանչին ընդառաջ։ Մարդիկ, ում համար ներման ու հաշտության համար պայքարը ավելին է, քան վիրավորված մնալն ու վրեժխնդրության ծարավը։ Ամեն բան դեռ նոր է սկսվում։ Այո, այս երիտասարդները նոր սերունդ են, ովքեր կտեսնեն ու կլսեն թուրքերի ներողությունը և նորից կգնան արևմտյան Հայաստան, այն ժամանակ, երբ այնտեղից տխուր արևմուտքը իր տեղը կզիջի ուրախ արևելքին և արդարության արեգակ իր ջերմ շողերով կջերմացնի մեր նոր արշալույսը։ Վերջ 6-րդ գլխի։